Ուկրաինայի սահմանակից Լեհաստանի ու Կիևի դաշնակից երկրների ավիացիան այսօր արդեն երկու անգամ օդ է բարձրացել, պտտվել Խոցելի հատվածում։ Լեհաստանի զինուժի օպերատիվ հրամանատարությունը հայտնում է, որ Ուկրաինայի տարածքում Ռուսաստանի ինտենսիվ գործողությունների պատճառով է ուժեղացրել հսկողությունը։ Ռուսական հեռահար ավիացիան սկսել է անխնա ռմբակոծել։ Վարշավան զգուշացրել է, որ անհապաղ կարձագանքի, եթե որևէ բան, սպառնա լեհական սահմանների անվտանգությանը։ Ամբողջ օրը ռուսական բանակը զանգվածային հարվածներ է հասցրել Ուկրաինայի բնակավայրերին։ Այդ երկրի նախագահը հայտնում է, որ 40 հրթիռ է արձակվել Կիևի, Դնեպրի, Կրիվոյ Ռոգի, Սլավյանսկի, Կրամատորսկի ուղություններով։ Հարված է ստացել նաև Կիևի Օխմադդետ հիվանդանոցը, որտեղ բուժում են ստանում օնկոլոգիական խնդիրներ ունեցող երեխաները, կան զոհեր ու վիրավորներ։ Կիևում Ուկրաինայի զենքի հիմնական պահեստներից մեկն են պայթեցրել ռուսները՝ Արտյոմ գործարանը։ Ենթադրվում է, որ այնտեղ ամերիկյան Պատրիոտ հոպեր են եղել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ ռուսական բանակը վերահսկողության տակ է վերցրել Դոնեցկի Չիգարի բնակավայրը։ Ռուսական մասշտաբային հարձակմանը տոչկա ույով է պատասխանել Ուկրաինան, հրթիռը արձակվել է Բելգորոդի ուղությամբ, կիրառվել են նաև արևմտյան զենքեր։ Ռազմական գործերից հասկացող տեխնիկապես գրագետ ցանկացած մարդու համար պարզ է, որ առանց Միացյալ Նահանգների անմիջական մասնակցության ուղղորդման արբանյակային տվյալների այդ հրթիռները ոչ մի տեղ չէին թռչի։ Ինչ վերաբերում է մեր արձագանքին, նախագահն ասաց, որ կարձագանք ենք, և ես համոզված եմ, որ տեսանելի ապագայում կիմանաք այդ մասին։ Ռուս-ուկրաինական այս թնջուկը հարթելու համար նոր բանագնաց Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը հասել է Չինաստան, այդ երկրի նախագահի հետ քննարկել պատերազմը կանգնեցնելու հեռանկարները։ Օրբանը Սին Ցինփինին ասել է, որ Չինաստանը առանցքային ուժ է ուկրաինական հակամարտության խաղաղ կարգավորման համար։ Պարոն Օրբանը իսկապես լուրջ նախաձեռնություն է ցուցաբերում տարբեր կողմերի դիրքորոշումները ի ցույց դնելու համար։ Կրեմլում գոհ են Օրբանի խաղաղության նախաձեռնություններից, Հունգարիայի վարչապետի հաջորդ կանգառը Վաշինգտոնն է, որտեղ նա հուլիսի 9-ից 11-ը մասնակցելու է ՆԱՏՕ-ի հոբելյանական 75-րդ գագաթնաժողովին։ Հասմիկ Սերոփյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։